Դափնու տերևը դափնեծառի տերևների հավաքական անվանումն է, որն օգտագործում են խոհարարության մեջ որպես համեմունք։ Պատրաստի ուտեստների միջից դափնու տերևը հեռացնում են, քանի որ դրանք կոշտ են։ Խոհարարության մեջ օգտագործում են նաև դափնու տերևի փոշին։ Դափնու տերևը նաև բուժական հատկություններ ունի։ Այն միզամուղ է, ունի հանգստացնող և արյան ճնշումն իջեցնող հատկություն։ Դափնու տերևը չի կարելի պահել մեկ տարուց ավել, քանի որ այն կորցնում է իր համը և բույրը։ Ինչպես շատ համեմունքներ, այնպես էլ դափնու տերևը ավելի շատ առանձնանում է իր բույրով, քան համով։ Չորացրած տերևն ունի ծաղկային հոտ, որն ավելի շատ նման է խնկածաղկի բույրին։ Այն պարունակում է նաև եթերային յուղեր։ Կան դափնու տերևի մի քանի տեսակներ, որոնք թունավոր են մարդկանց և ընտանի կենդանիների համար։ Որոշ երկրներ, որ դափնե